Նարիգալուստ հայկական ազգային պարի գեղեցիկ մի կրթօջախ, որ հիմնադրվելով 2011 թվականին, դարձավ Լաս Վեգասի հայերի սիրված կենտրոններից մեկը։ Լաս Վեգասի հայկական պարերի ակադեմիան Լաս Վեգասի հայերի և հատկապես հայմանուկների ամենասիրված վայրերից է։ Բարևձեզ, ես Արիանա Խզարճյան եմ, հաճախում եմ հայկական պարի ակադեմիան արդեն 8 տարի։ Ես շատ եմ սիրում մեր պարերը և մշակույթը։ Մեզ Գոհարը բացի պարերից, նաև մեզ սովորացնում է պարերի պատմությունները։ Ես ամենաառաջին աշակերտներից մեկն եմ եղել, և ես տեսել եմ ոնց է մեր խումբը զարգացել, ծաղկել և ոնց ենք մենք աճում։ Իմ անունը Անուշ Միխիթարյանը, ես շատ եմ սիրում մեզ Գոհարը, ու մեզ Գոհարը էին 10 թոտը, մեզ Գոհարը սովորացնում է ես պարել։ Ես Ելենն եմ, գրեթե 2 տարի է, որ հաճախում եմ Լաս Վեգասի հայկական պարի ակադեմիան։ Ես անչափ կարոտում եմ հայերին և իմ հայրենիքը։ Հենց այդ կարոտով ես հետաքրքրվում եմ հայկական պարով և միս Գոհարը ինձ օգնում է ամեն օր մտովի տեղափոխվել Հայաստան և սիրել հայկական երգը և պարը։ Սա պարզապես պարի դպրոց չէ, սա մշակութային կրթօջախ է, փոքրիկ Հայաստան, որի սաները ոչ միայն սովորում են հայկական պարեր, այլև շփվում են միմյանց հետ, ձեռք բերում նոր հայ ընկերներ, խոսում են հայերեն, լսում են հայկական երաժշտություն, հաղորդակից դառնում հայ մշակույթի մոգական աշխարհին։ Ես Մանե Բադոյանն եմ, այս ակադեմիայում պարում եմ արդեն 3 տարի։ Մինչ այդ պարել եմ Հայաստանում և այստեղ գալուց առաջ չէր կարող պատկերացնել, որ այս օտար երկրում հնարավոր է գտնել այսպիսի ջերմ ակադեմիա, որտեղ մեզ կզգանք այնպես ինչպես Հայաստանում։ Ապրելով արդ երկրում մեզ հնարավորություն է ընձեռնված ներկայացնել մեր մշակույթը ինչպես հայկական հանդիսատեսին, այնպես նաև արդ երկրյա հանդիսատեսին, որի համար շնորհակալ ենք միս Գոհարին։ Ես Արման Պողոսյանն եմ, ես 7 տարեկան եմ, ես միս Գոհարի ակադեմիան արդեն 4 տարի եմ եկել, ես լիքը ընկերներ ունեմ ու շատ եմ սիրում համերգները։ Իմ անունը Լիզա Աղաջանյան է, ես 4 տարեկանից հաճախում եմ հայկական պարի ակադեմիա։ Իմ պարի ուսուցչուհին միս Գոհարն է, ես շատ եմ սիրում միս Գոհարին, որովհետև նա շատ բարի և ընկերական է մեզ հետ։ Ես շատ եմ սիրում միս Գոհարի խորեոգրաֆները և մեր պարի հագուստները և մեր պարերը։ Նրա շնորհիվ մենք սովորում ենք մեր հայկական մշակույթը և ես շատ հայ ընկերներ եմ ստանում։ Ես շատ եմ հրպատանում, որ ես Լաս Վեգասում կարողանում եմ սովորեմ հայկական պարեր և որ ես շատ մեծ ընտանիք ունեմ։ Իմ անունը Էլեն Մոսեսյանա, ես Արմինե Դերթարեմ ինձ շատ եմ սիրում ու ես լիքը ընկերներ ունեմ, համել ես մեզ Գոհարին շատ եմ սիրում։ Ակադեմիայի սաները իրենց մասնակցությունն են բերում բոլոր մրցույթներին, միջոցառումներին, որ անց են կացվում ինչպես հայկական համայնքում, այնպես էլ համայնքից ու Լաս Վեգասից դուրս։ Սիրեց, համզար, հայ կամզարա, տղատ ու ուստակ էրեց, համզար,
ամենատիպ մրցույթների շատ են ոգևորվում ակադեմիայի սաները, ոգևորելով նաև տեղի հայերին եւ ինչու ոչ այլազգիներին, բոլոր նրանց, ովքեր անտարբեր չեն գեղեցիկ ազգային երգու պարի երաժշտության նկատմամբ։ 2018 թվականին մայիս ամսին մենք մասնակցեցինք Կալիֆոռնիայում մի միջազգային պարերի մրցանակաբաշխություն էր եւ այնտեղ մասնակցում էին 90 պարախմբեր, ներկայացնելով տարբեր ժանրերի պարեր, տարբեր տարիքային սահմանափակումների խմբեր էին եւ երեխաները մասնակցեցին եւ մեծ-մեծ հաջողությունների հասան։ Մենք ներկայացրեցինք մի քանի պարեր եւ համարյա բոլորը արժանացան բարձրագույն տեղերի գնահատականներին, առաջի տեղ, երկրորդ տեղ։ Դրանցից մեկը ալայլուղ պարն էր, իմ վերջի բեմադրություններից մեկը, որը ես նվիրել եմ Կոմիտասի 150-րդ ամյակին, այս տարի ինչպես գիտենք լրանում է, եւ մեծ ոգեշնչվածությամբ եմ այդ պարը ես բեմադրել եւ մեծ սիրով։ Այդ պարը, երբ որ արժանացավ արտասահմանյան ժյուրիի գնահատականին եւ գրավեց լավագույն մրցանակը, դա ինձ համար մեծ ուրախություն էր, մեծ պարտություն էր եւ մի փոքրիկ մասնիկ էր իմ կողմից, մի փոքրիկ ներդրում էր, որ բոլորը իմանան Կոմիտասի հրաշք ստեղծագործության մասին, իսկ իմ հրաշք սաները այդ ստեղծագործության ներքո իրենց գեղեցիկ շարժումներով դարձրեցին մի հոյակապ արվեստի գործ, ալայլուղ պարը։ Լաս Վեգասի Հայկական Պարերի Ակադեմիայում ուսանում են 3-ից 18 տարեկան բոլոր այն երեխաները, ովքեր սիրում են պարել, ցանկանում են պարել, ովքեր ուզում են մասնիկը դառնալ հայկական անզուգական պարի ու ազգային երաժշտության։ Այսօր մենք արդեն ունենք մեր գեղեցիկ հայկական ակադեմիան, այսօր մենք արդեն տոնեցինք մեր ակադեմիայի մեծ երկրորդ մենահամերգը, ունեցանք հոկտեմբերի 27-ին եւ ես դրանով միայն հպարտ եմ եւ երջանիկ, որ իմ հրաշք սաներին կարողանում եմ սովորեցնել հայկական պարը, մշակույթը։ Գեղարվեստական ղեկավար տնորեն Գոհար Եղիասյան։ Իսկ ինչպես եւ որտեղ է իր պարի ուղին սկսել ակադեմիայի գեղարվեստական ղեկավար սիրելի պարուսից ընկեր Գոհարի ուղին պարարվեստի աշխարհին։ Հայկական պարի իմ ուղին սկսվեց Բերտ անսամբլից։ Իմ առաջի ուսուցիչը պարոն Բարիս Գևորգյանն էր, լուսահոգի։ Ընկեր Բարիսը ինձ շատ բան սովորեցրեց հայկական պարի մասին։ Դեռևս երեխա է, բայց այնքան պարեր սովորեցի, այնքան հայկական շարժումներ եւ ամբողջը միանգամից, եւ ամեն մի պարը, որ շրջանից է գալիս եւ իր պատմությամբ եւ ամեն մանրակրկությամբ, մենք պարի ժամանակ սովորում ենք։ Իհարկե երեխայի համար շատ կարեւոր է ունենալ ճիշտ ուսուցիչ եւ դա գալիս է ծնողի գրագիտությունից եւ ինքիչ էլ բախտը երեխայի պետք է բերի։ Եվ ես համարում եմ, որ իմ բախտը բերել է այդ առումով, որ իմ առաջին հայկական ուսուցիչը եղել է պարոն Բարիս Գևորգյանը։ Ես մինչ այսօր օգտագործում եմ նրա տված գիտելիքները, մինչ այսօր թե ինձ համար եւ թե իմ երեխաների համար նրանց պարերի մեջ ենք օգտագործում այդ ամենը։ Չեմ կարող նշել իմ սիրելի ուսուցիչներ Աշոտ Մարտիրոսյանի եւ Աստղիկ Մարտիրոսյանի անունները, որոնց շնորհիվ ես նորից ներգրկվեցի պարարվեստի աշխարհ։ Մեր փորձերը կատարվում էին Պարի պետական անսամբլի փորձասենյակում, օպերայի շենքում էր դա կատարում եւ մենք մեծ հպարտությամբ էինք գնում Պարի։ Պարում ենք ամարաս անսամբլում, ժողովրդական բաժնում եւ սովորում ենք Պարի պետականի պարերից։ Ընկեր Աշոտի եւ ընկեր Աստղիկի մոտ ես սովորեցի իսկական դասական պար, ինչպես նաեւ Պարի պետականի հրաշք պարերից, որի համար հպարտ եմ։ Ավելի ուշ Գոհարն իր ուղին շարունակեց երգի պարի պետական անսամբլում։ Երգի պարի պետական անսամբլում
ընդունելության մրցույթ էր տեղի ունենում եւ ես որոշեցի մասնակցել այդ մրցույթին։ Չնայած որ այդ մրցույթին մասնակցում էին խորեոգրաֆիկի շրջանավարտները, հանրապետության լավագույն պարողները, բայց ունենալով հրաշք ուսուցիչներ, ես իմ ուժերին վստահ էի։ Եվ ընկեր Աշոտի ուղեկցությամբ ես փորձեցի իմ ուժերը, մասնակցեցի այդ մրցույթին եւ ընդունվեցի երկի պարիպետական անսամբլ։ Դա ինձ համար մեծ հաղթանակ էր, մի երազանք էր, որովհետեւ այդտեղ վերջապես ես կարող էի ցուցադրել իմ գիտելիքները, իմ այդքան տարիների բազան բեմի վրա, իմ հայկական բեմի վրա եւ ոչ միայն հայ բեմի վրա, այլ նաեւ արտասահմանյան բեմերում, որտեղ որ մենք ճանապարհորդում էինք ամբողջ խմբով։ Եվ Ինարադիկովնան էր այդ ժամանակ երկի պարիպետականի ուսուցիչներից, եւ նրանից էլ ես մեծ գիտելիքներ եմ ստացել եւ շատ շնորհակալ եմ։ Մինչեւ այսօր իմ բոլոր ուսուցիչների տված գիտելիքները ինձ օգնում են եւ մեծ ուժ են տալիս, որպեսզի ես կարողանամ կրթել իմ սիրելի սաներին։ Երկի պարիպետական անսամբլը վերջին կանգառն էր հայաստանյան գործունեության։ Գոհարին սպասվում էր նոր փորձություն, պրոֆեսիոնալ նոր ներշնչանք արդեն օվկիանոսից այն կողմ, հեռավոր Լաս Վեգասում։ Այստեղ Լաս Վեգասում շատ միայնակ էի զգում, որովհետև չկար, կար հայկական համայնք, բայց չկար ինչ-որ հայկական պարախում, չկար ինչ-որ մշակույթային հաստատություն, եւ ես կարծում էի, որ անհրաժեշտ է ինչ-որ բան ստեղծել, անհրաժեշտ է հավաքել ինչքանի երեխա, որ կա հայ երեխաներին, եւ նրանց ուսուցանել հայկական բայը։ Չէ՞ որ ես ունեմ այդ բազան, չէ՞ որ ես ունեցել եմ նման ուսուցիչներ, եւ չէ՞ որ ես ունեցել եմ նման փորձ, եւ իմ գիտելիքներով ես ինձ վրա վստահ էի, որ կարող եմ այդ մեծ եւ պատասխանատու գործը սկսել իմ երկրից, իմ հանրապետությունից այդքան հեռու։ One more time. Rasti. Rasti. Ձերքը կողքից բարձրացավ։ Ինչ զգացողություններով է ընկեր Գոհարը ամեն անգամ դիմավորում նոր սաներին։ Ինչ է զգում Լաս Վեգասում ծնված եւ բնակվող փոքրիկների հետ շփվելիս։ Միջին տարիքային երեխաների հետ աշխատելը դա մի ուրիշ աշխարհ է։ Որպեսզի ես ինքս, որպեսզի կարողանամ հաջողության հասնել, նրանց հասցնել այն, ինչ որ ես ցանկանում եմ, նրանց սովորեցնել այն, ինչ որ ես ցանկանում եմ, ես առաջին հերթին ինձ հիշում եմ այդ տարիքում։ Դա մի բարդ տարիք է մարդու կյանքում, երբ որ դու չհասկացված ես, երբ որ դու շատ խնդիրներ ունես, թե տանը, թե դպրոցում, մանավանդ այստեղ։ Ես պատկերացնում եմ իմ երեխաները, հայ երեխաները ամերիկյան դպրոցում որքան դժվարություններ կարող են ունենալ։ Եվ այդքան դժվարություններից հետո, թե ընտանիքում, թե դպրոցում, նրանք գալիս են Փարի, որպեսզի իրենց պաշտպանված զգան։ Եվ Փարը դա մի գործունեություն է, մի արվեստ է, մի հրաշք երևույթ է, երբ որ նա քեզ փոխանցում է միայն եւ միայն դրական էմոցիաներ, եւ երբ որ նրանք ներս են գալիս մեր դպրոցից ներս, նրանք պետք է միայն եւ միայն դրական էմոցիաներ տան եւ ստանան։ Եվ ինձ որպես ուսուցիչ ինձանից պահանջվում է այդ ամենը ապահովել նրանց համար, նրանց հասկանալով, նրանց հանդուրժելով։ Պարզից էլ պարզ է, որ ցանկացած մշակութային օջախ, որ գործում է Հայաստանից դուրս, փրկության օղակ է, օազիս, փոքրիկ Հայաստան օտարափերում ապրող հայերի համար։ Շուրջ 3 տարի է, որ աղջիկս հաճախում է Լաս Վեգասի Հայկական Պարերի Ակադեմիան, եւ ստարեն կարող եմ նշել, որ ակադեմիան եզակի է իր տեսակի մեջ։ Այստեղ ոչ միայն պարեր են սովորում, այլ նաեւ խոսում են հայերեն, լսում են հայկական երգը, լսում են հայկական պատմությունը, դրանով իսկ պահպանելով հայոց մշակույթը։ Ես շատ ուրախ եմ, որ աղջիկս հաճախում է ակադեմիան, եւ նորանոր հաջողություններ ու բազում բեմեր եմ ցանկանում իմ երեխաներին՝ Միս Գոհարի գլխավորությամբ։
Մեր երեխաները շատ են սիրում Գոհարին, որովհետև նախ ստապահանջ լինելով հանդերձ, ինքը շատ բարի, հոգատար և քնքուշ միակ է, որը մեր երեխաների մեջ դնում է հայկական հոգին, սովորացնում է հայկական մշակույթը և պարարվեստը։ Մենք շատ հպարտ ենք, որ մենք ունենք Լաս Վեգասի Պարերի Ակադեմիան, և մենք ցանկանում ենք Գոհարին առողջություն, համբերություն և մեծ-մեծ հաջողություն ավելի մեծ բեմերում, մենք կանք կլինենք միշտ նրա կողքին։ Լաս Վեգասի Հայկական Պարերի Ակադեմիան իր յուրահատուկ տեղն ու նշանակությունը ունի Լաս Վեգասի հայկական համայնքի կյանքում։ Այստեղ մեր երեխաները սովորում են ոչ միայն գեղեցիկ պարել, այլ նաև ծանոթանում են պարարվեստի մշակույթին և դառնում այդ մշակույթի կրողները։ Այս պարարվեստի կրթօջախում մեր երեխաները մեծանում են հայեցի, դաստիարակվում են հայկական ոգով և Հայաստանից հեռու կարողանում են իրենց ինքնությունը պահպանել։ Այս ամենն իհարկե հնարավոր չէր լինի առանց ակադեմիայի տնորեն և տաղանդաշատ ուսուցիչ Տիկին Գոհար Եղայանի, որին ես մաղթում եմ անսպառ ուժ, եռանդ, որպիսի կարողանա շարունակել իր ազգանվեր գործը և իր հմտությունները փոխանցել նորանոր սերունդներին։ Շատ սիրով է հաճախում Պարերին, շատ սիրում եմ իսկ Գոհարին, հուսով եմ, հավատացած եմ, որ մեծ բարձունքների ենք հասնելու Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայկական պարերով։ Որքան ավելի շատ լինեն նման օջախները ու տարափերում, այնքան ավելի ամուր կլինեն կապերը մայր հայրենիքի և հայկական մշակույթի հետ։ Ինձ թվում է շատ կարևոր է, որ Միացյալ Նահանգներում և ոչ միայն Միացյալ Նահանգներում Հայաստանից դուրս գործեն հայկական պարի դպրոցները, հայկական պարի ամուր շինությունները, այսպես ասեմ, քանի որ երեխաների համար պարարվեստը մեծ նշանակություն ունի, իրենց հայկական մշակույթին ծանոթ լինելը մեծ նշանակություն ունի։ Ոչ միայն իմ դպրոց, բոլոր հայկական պարի դպրոցներն են կարևոր։ Այն մարդիկ, որոնք սովորեցնում են հայկական պարը հայ երեխաներին իրենց երկրից դուրս, նրանք արժանի են ամենալավ խոսքերին։ Եվ ես ուզում եմ, որ որքան հնարավոր է մարդիկ ավելի աջակից լինեն նման հաստատություններին, որպեսզի նրանք ավելի ծաղկեն, մեծանան, որպեսզի ուսուցիչները ավելի ոգևորությամբ սովորեցնեն երեխաները, ավելի ոգևորությամբ հաճախեն հայկական պարերի, քանի որ հայկական մշակույթին բնորոշող ամենակարևոր մասնիկներից մեկը հայկական պարարվեստն է, և ամեն մի հայ երեխա, ամեն մի հայ մարդ պետք է իմանա հայկական պարել և ճիշտ հայկական պարել։ Thank you.
Մեր ակադեմիայում ընդունելությունը շուրջ տարին է։ Ընդունում ենք 3-ից 18 տարեկան երեխաների եւ երիտասարդների։ Համեցեք, պարենք միասին։ Եկեք, պարենք միասին։